Շնորհակալ եմ։ Հայգերի տիկին Սամսոնյան, ցավոք այդպես էլ չնշեցիք, թե այդուհանդերձ որ իրավասության շրջանակներում էր ստեղծվում հանձնաժողովը։ Ինչևէ, ես շատ իրավական փաստակներ չեմ անդրադառնա, քանի որ գործընկերներս բավականին մանրամասն արդեն խոսեցին, սակայն անդրադառնալով այն վարկածին, որ կարող ենք ստեղծել այս հանձնաժողովը օրենքների կատարման ընթացքի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու համար, մոտս տպավորություն է առաջանում, որ փորձ ենք անում խախտել օրենքը, մեկ այլ օրենքի կատարման ընթացքի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու համար։ Ուզում եմ արտահայտել իմ վրդովմունքը հայելի տիկին Սամսոնյան, ձեր հայտարարություն այն մասին, որ Երևանի ավականին բավարար մակարդակ չունի, բավարար կոմպետենտ չէ նման կարևորության հարցեր քննելու համար։ Հարգելի տիկին Սամսոնյան, ես վստահ եմ, որ դուք ինձնից լավ գիտեք, որ դուք ավելի խելացի և կոմպետենտ չեք, քան Երևանի ավականու շատ անդամներ, օրինակներ կբերեմ, քան Երևանի ավականու անդամ Սաթենիկ Մկրտչյանը, քան Երևանի ավականու անդամ Գայանե Վարդանյանը, քան Երևանի ավականու անդամ Գայանե Մելքոմ Մելքոմյանը, և ես դեռ կարող եմ երկար շարունակել այս ցանկը։ Եվ վերջում ցանկանում եմ ձեր մեկ այլ հայտարարության անդրադառնալ, որով դուք նշեցիք, որ լիարժեք վստահում եք Երևանի ավականու լույս խմբակցությանը։ Սա իսկապես շատ ուրախալի է, և ես ողջունում եմ այս հայտարարությունը, պարզապես նաև պետք է նշեմ, որ ուրախությանը զուգահեռ նաև այս հայտարարությունը ինձ մոտ տարակուսանք առաջացրեց, քանի որ միանգամից հիշեցի, որ ընդամենը շաբաթներ առաջ ձեր վրայից հանեցիք պատասխանատվությունը այդ խմբակցության անդամների վարքագծի և գործունեության համար, փաստացի վերածելով այդ խմբակցությունը իր գործողությունների համար պատասխանատվություն չկրող խմբի։ Շնորհակալություն։